Բայց էլ եմ լացում, գիտեք, մենակ դուք եք լացում։ Ինչի վրաերթի ենթարկեցիք մարդուն։ Ինչ կապ ունեմ ես դրա հետ, հարգելիներս։ Մեր զոհերի թիվը կլինի 4000-ի կարգի պլյուս մինուս 50։ Հայաստանում աղքատություն կա միայն հետևյալ պատճառով. աղքատ չլինելու հմտությունների բացակայության պատճառով։ Տղաները Բաքվի բանտերում նրանք մեզ կներեն մի ամիս, երկու ամիս ավել գերության մեջ մնալու համար։ Փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Ես ձեզ հետ կխոսամ տենց։ Ես տենց կխոսամ ձեզ հետ տենց։ Եվ ես հպարտ եմ, այո, մենք պարտվել ենք, և այս պարտության պատասխանատվությունը մերն ա։ Շուշի մի հատ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Աղքատը աղքատ ա, իր խնդիրն ա։ Ով ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Ինքն ա իր աղքատության պատասխանատուն։ Ես ձեզ սիրում եմ, ես ձեզ սիրում եմ։ Ես ամսեկան, եթե չեմ սխալվում, 1.5 միլիոն դրամի չափով վարձատրության ավելացում եմ ունեցել։ Ես ձեզ սիրում եմ, ես ձեզ սիրում եմ։ Տանես կլվանաս, աշխատավարձիցդ կծախսես, սյուր կսարքես, հա, ու կդնես գլխավերևը, դե հա։ Ու հետո էլ դիմում կգրես, կգնաս տնից։ Լսեցի՞։ Ես ձեզ սիրում եմ, ես ձեզ սիրում եմ։ Եթե զինվորական ա, զորացրի, թող գնա իր գործերին։ Թող գնա բանի, բիսեդկեքում պպզի։ Բայց էլ եմ լացում, գիտեք, մենակ դուք եք լացում։